Երկրորդ բառը լինելու է dance fusion անվանման ներքո, այսինքն երաժշտության ռիթմը պետք է կարողանանք համապատասխանել երկու բառի ռիթմերին։ Մենք այդ սայդը ընտրել ենք դանդաղ վայց եւ դասական հայկական։ Հայկական ինտրամադրությունը, որը մինչև այս եղել է պարանդեսի բեմում, միանշանակ տարբեր կլինի, որտեղ դասականի մեջ շատ արդեն տեխնիկապես իրոք շատ դժվար կլինի այդ կեցվածքը, այդ ձգվածությունը իրոք։ Շատ գեղեցիկ և նուրբ ազդեցիկ երաժշտություն է Կոմիտասի Հովհաննես Արեքսարեջյան ստեղծագործությունն ենք վերցրել։ Այս շաբաթ մեզ օգնել են ինձ համար Հայաստանի լավագույն խորեոգրաֆները՝ Արտյոմը Գևորքյան, Գևորգը Դոխոլյան, Գևորգը Մարկոսյան, Արմանը Ջուլակյան և ինչպես ամեն շաբաթ այս շաբաթ ևս Քրիստինա Նովակիմյան։ Հուսով ենք արդարացնենք բոլորի հույսերը։ Սպասելիքներ այո։Պարոն Կարապետյան, լսում ենք։ Գիտեք, պետք է ասեմ, որ հայկական բարի եւ դասական բարի միքս, այդպես ասած, այդ խաղը դա վաղուց արդեն արվում է։ Եվ դրա հակառակը հայկական դասականի ու հայկականի, այսինքն երկուսի էլ արվում է եւ բավականին հաջող։ Ենք ասենք ունենք մեր հայկական բալետներ, որպես դրա պարզ օրինակ, եւ ունենք ժողովրդական խմբերում, ասենք, պարում են հայկական բար, որը դասականի որոշ միջամտություններով է։ Դա ժամանակն է թելադրում եւ բայց բարահանդեսային բարերի այդպես ասած եւ հայկական բարերի միքսը, չգիտեմ, ռեփորտ արվելա թե չէ, բայց ողջունելի է, որ դա արվում է, ողջունելի է, որ դա արվում է, բայց կարծեմ թե դա երկար ճանապարհ ունի անցնելու։ Սա առաջին փորձներ, ես որ տեսա, ասենք, առաջին փորձերից մեկը, բայց ինչ որ ես տեսա, ինձ դուր եկավ, որովհետեւ ես ամիջ մեջ կար դրամաբանություն, կար շարժումների հերթականության հղկված անցումներ, ուրիշ բան որ ասեմ, մենակ դուք չի ասիք, բոլոր ասենք բեմադրողները պետք է այս ճանապարհում գտնեն ու գտնեն ու գտնեն ու գտնեն, որ սա դառնա ավելի հետաքրքիր։ Այնինչ որ դուք ինձ այսօր ներկայացրեցիք մեզ, հետաքրքիր էր, երաշտական էր կարևորը, ճիշտ էիք լուծել, եւ կարծում եմ այնինչ որ նորա, ինչ որ հետաքրքիր է, պետքա ողջունել, ապրեք։ Վարդուի,
Ես կարծում եմ դուք այն զույգն եք, որ շատ հեշտ կարողանում եք կերպարնափոխվել եւ մի ոճից մյուս ոճ անցնել։ Տվյալ դեպքում ինձ համար դուք երկու բառնե պարեցիք նույն ոճի մեջ։ Բեմադրությունը ոչ ստանդարտ էր, հետաքրքիր լուծումներով էր։ Ամենասկզբի հատվածը շատ գեղեցիկ պահումատիպ օրիգինալ լուծում մեզ ներկայացրեցիք, մի քանի տեղ կար այո նման բան, որը շատ գեղեցիկ էր դիտվում, բայց ես կցանկանայի, որպեսի երկու ոճերը մեկը մյուսի տարանջատվեն, որ ես տեսնեի վերաբերմունքը տվյալ բարի նկատմամբ, պատմությունը եւ ներկայացնելը, այն ինչ ձեզ դրված էր խնդիր։ Իսկ ընդհանուր առմամբ դուք այն զույգն եք, որ նորից եմ ասում, ամեն ինչ կարելի է ձեզանից ստանալ։ Կարծում եմ պարեստացված է, բայց հաջորդ անգամ արդեն մտածեք կերպարանը փոխելու մասին, այսքան։ Սերգեյ, խնդրեմ։ Առանձնապես ոչ մի բարբան չտեսա։ Պարեր, վերջ, հենց։ Հենց այդքան, հա, Հովարեք Սարեր, հա, երկնել ծանոթ է, ընդհանրապես ձեզ իհարկե բարդ խնդիր է դրված, ես հասկանում եմ, ոչ ոք այդքան չգիտեմ, ես ամենայն դեպս չեմ տեսել մի շշմելու, մի բեմադրություն հայկական որևէ պարի, որը որ միքսված է եվրոպականի հետ, որը որ բարդ է շատ, երևի թե բալետը, որ դրանից ավել չգնացին, հա, դեռ։ Դրա համար իմ ասենք ձեզ դատելը սխալ կլինի, որ դեռ ոչ մեկ չի արել այնպես, որ ես շշմեի, հա, ոնց ոնց որ մեկ-մեկ տեսնում ենք, հա, ասենք այդ ալիքներով, մեծոյով, բանով, հա, ինչ հետարքիր մոդեռն պարեր կան միքսված։ Սա ասենք ինչ էր, ես չհասկացա էլ, ասենք ինչ հետեր միքսված, ես հանդիսատես եմ, մասնագետ չեմ, կարծում եմ ժողովուրդը նայեց այդ րոպեին, գնացին ինչ-որ գործ արեցին, եկան ասում, այս լավ է, մեր Գևորգն է, բարևքան բան, վերջ։ Վերջ, շնորհակալություն։ Դու հանդիսատեսի տեղը մի խոսա, ինքը չի գնում գալի պարանդեսի ժամանակ, նստած նայում է հատկապես Գևորգին, ասեմ, քո ժամանակ է գնում գալի։ Սերգեյ Դանելյան, Գևորգ ջան, իդեպ ասեմ, որ այս երգը Գևորգը երգել է X-Factor-ում։ Ծափարում ենք եւ սպասում ենք այդ ելույթին։ Հենց հիմա, ուղիղ եթերում։ Գևորգ, գնացինք։ Հովարեք Սարեր ջան, հովարեք իմ դարդի դարմանարեք, Սարերը հով չեն անում, Սարերը հով չեն անում, իմ դարդի դարմանանու։ Այս երգից հետո խոսքերը ավելորդ են, ճանապարհում են Գևորգ և Սուշան։ Գևորգ և Սուշան, շնորհավորում եմ ձեզ։ Գևորգ, դու ինչպես ես, երկու բառն էլ պարեցիր, երկերից իր խոնարհվեցիր, ծափահարությունները ստացար, էլ ի՞նչ ես ուզում։ Սպասում գնահատականներին։ Բարձր գնահատականներ ես ուզում, բնականաբար։ Դե արդեն կարելի է, էլի արդեն։ Կարծիքները սպասվածից լավն էին, բայց քանի որ հայկական այս անգամ ներմուծվել էր պարահանդես, ամեն դեպքում ռիսկային էր։ Այո, դա նորամուծություն է, որը տեսնելով արդեն արձագանք հայկական պարի մասին, բայց մենք արեցինք այն, ինչ որ ուզում էինք այս դեպքում։ Ստացված եք բարի համարում։ Այո, շատ լավ է դա։ Եվ հարգելի ժյուրի, Գևորգը մենք եւ բոլորը սպասում ենք ձեր գնահատականներին, խնդրեմ։ Սերգեյ 8 Վարդուհի 9 Գագիկ 9 Տեսնում եք, սպասվածից լավ էր։ Սպասվածից լավ էր։ Այո, Սերգեյ Դանելյանը արդեն վերաբերմունք ցույց է տվել հայկականի նկատմամբ, որը համաձայն է, որ համաժեք չի պարանդեսում հայկականը այլ բարերի հետ, բայց այս դեպքում ստանալ 8 Շնորհակալություն։ Եկեք չհամեմատենք, պարվեստը այնպիսի մի տեղ է, ամեն մի տեսակ ոչ ժանր ունի իր կարևորությունը։ Բնականաբար։ Պարզապես միքսը շատ ողջունելի է, վստահ եմ հեռուստադիտողը կգնահատի եւ կքվիարկի ինչպես անցած անգամ, իսկ դրա համար պիտի հավաքել համար 3 նրա թերթակը։